Դիտորդական առաքելությունները ընտրական գործընթացում ներգրավում են որպես հանրային վերահսկողություն իրականացնող սուբյեկտներ, որոնց հիմնական առաքելությունն է ընտրական գործընթացի անկախ, օբյեկտիվ և անաչառ գնահատումը։ Այդ նպատակի իրագործումը հնարավոր է միայն այն պայմաններում, երբ դիտորդական առաքելությունները և դիտորդները գործում են քաղաքականապես չեզոք և անաչառ։ Գործող Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը չի սահմանում բավարար և արդյունավետ իրավական մեխանիզմներ դիտորդական առաքելությունների և դիտորդների կողմից քաղաքական չեզոքության և անկողմնակալության պարտականության պատշաճ կատարման վերահսկումը և ապահովումը երաշխավորելու համար։ Ներկայացված օրենսդրական նախաձեռնությունը միտված է նշված բացի շտկմանը, ընտրական գործընթացների նկատմամբ չեզոքության, թափանցիկության և իրավական կանխատեսելիության ամրապնդմանը։ Նախագծի ընդունումը հրատապ է հաշվի առնելով այն հանգամանքը, որ առաջիկայում արդեն մեզ սպասվում են ընտրական գործընթացներ և դրանց նկատմամբ հանրային և միջազգային ուշադրության բարձր մակարդակ է առկա և դրանով պայմանավորված հարգելի գործընկերներ, այսօր մենք այստեղ հավաքվել ենք և նպատակահարմար ենք համարել այս նախագծի հրատապ քննարկել։ Հարցեր ունենալու դեպքում սիրով կպատասխանեմ, շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն, Կին Ջուլակյան։ Կարևոր նախաձեռնություն է, բայց մենք պրակտիկայում ինչ ենք տեսել միշտ, որ դիտորդական առաքելության ղեկավարներին քաղաքական ուժերը դիմել են եւ առաջարկել են մարդկանց, որոնք իբրև թե անաչառ դիտորդ են, իրականում սպասարկել են տվյալ քաղաքական ուժի շահերը, որովհետեւ մենք խուսափենք դրանից։ Հնարավոր է, որ օրինակ թե նման առաջարկել է, որ դիտորդական առաքելության ցուցակը հաստատված լինի եւ ավելացնելու իրավունք չունենան։ Այսինքն ընթացքում չկարողանան քաղաքական ուժերի հետ մտնել որոշակի համաձայնությունների դաշտ։ Շնորհակալ եմ։ Պարոն Բագրատյան, նման խնդիր, որ դուք հիմա բարձրաձայնում եք, իսկապես առկա է եւ առկա եղել է տարիներ շարունակ, բայց խոսքը չի վերաբերվում իրական դիտորդական առաքելություններին։ Այլ հարց, որ կան կազմակերպություններ, որոնք ըստ էության դիտորդի շապիկի տակ քաղաքականությամբ են զբաղվում եւ նաեւ այդ խնդիրն է, որ այս նախագծով մենք փորձում ենք լուծել։ Արդյոք հնարավոր է այնպես անել, որ դիտորդների կազմը հավատարմագրված լինի ֆիքսված։ Ես կարծում եմ, որ ոչ, որովհետեւ իրական դիտորդական առաքելությունները նույնպես խոսում են այն մասին, որ իրենց մոտ դիտորդների ցուցակում նաեւ օբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված բազմաթիվ փոփոխություններ են տեղի ունենում եւ հետեւաբար տարբեր ժամկետներ կան թե դիտորդական առաքելության հավատարմագրման որպես կազմակերպություն եւ թե արդեն առանձին դիտորդների այդ դիտորդական առաքելության կազմում հավատարմագրման համար։ Այս պահի դրությամբ գործող կարգավորումների համաձայն դիտորդական առաքելության հավատարմագրման ժամկետն է մի նախադասությամբ ավարտեմ, ոչ ուշ քան ընտրություններից 10 օր առաջ, իսկ առանձին դիտորդների համար, եթե դա լոկալ կազմակերպություն է, ոչ ուշ քան 3 օր առաջ ընտրություններից։ Շնորհակալություն Տիկին Ջուլակյան, արձագանք ունեք, պարոն Բագրատյան, շնորհակալություն։ Տիկին Մանավազյան, հանում եք։ Հովիկ Աղազարյան։ Տիկին Ջուլակյան, ես չեմ սխալվում, այսպիսի նորմ կար, եթե ոչ օրենսդրական մակարդակով կամ օրենքների մակարդակով, ապա նախադեպային մակարդակով։ Արդյոք այդ տիպի փոփոխությունները չպետք է արվեն ընտրություններից 1 տարի առաջ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Աղազարյան, Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշման մասին եք դուք խոսում թերևս։ Վենետիկի հանձնաժողովը ունի ուղեցույց, որը կոչվում է ընտրական հարցերի լավագույն փորձի կանոնագիրք, եւ այդ ուղեցույցը ասում է, որ ցանկալի չէ ընտրական օրենսգրքի ուշադրություն ֆունդամենտալ տարերի փոփոխությունը ընտրություններից անմիջապես առաջ եւ մասնավորեցնում է, թե որոնք են այդ ֆունդամենտալ տարերը։ Ընտրական կարգը, այսինքն համամասնական թե մեծամասնական, երկրորդը ընտրական հանձնաժողովներում անդամության առնչվող հարցերը եւ երրորդը ընտրատարածքների սահմանների փոփոխությունները։ Այսինքն Վենետիկի հանձնաժողովի այդ դիրքորոշումը վերաբերելի է ոչ թե ընտրական օրենսգրքի ցանկացած փոփոխության առհասարակ, այլ մասնավորապես հենց ֆունդամենտալ տարերին։ Այդ դրանք են, որ ընդ որում ասում է ցանկալի չէ, ոչ թե արգելում է փոփոխություն, այլ ցանկալի չէ եւ այդտեղ մի շարք պայմաններ է նախատեսում, թե որ դեպքում կարող են նույնիսկ այդ ֆունդամենտալ տարերը փոփոխության ենթարկվեն։ Ես ուզում եմ ասել, որ մենք այստեղ որևէ գլոբալ փոփոխություն չենք անում եւ խաղի որևէ կանոն չի փոխվում այս նախագծով, ընդամենը հստակեցվում է արդեն գործող կանոնը։